Երկվորյակներ կենդանակերպի հատկությունները և բնութագրերը։ Եթե գոյություն ունի կենդանակերպի նշան, որի հետ կյանքը երբեք չի կանգնում նույն կետում, ապա դա անկասկած երկվորյակներն են։ Նրանք շարժում են բերում ամեն միջավայր, որտեղ հայտնվում են, բառերով, գաղափարներով, հումորով և անսպասելի շրջադարձերով։ Երկվորյակը մշտապես որոնման մեջ է, նոր տեղեկատվություն, նոր մարդիկ, նոր տպավորություններ։ Նրա համար կանգառը հավասարազոր է ձանձրույթին։ Երկվորյակները պատկանում են օդային տարին, ինչն անմիջապես բացատրում է նրանց մտածողության արագությունը, հաղորդակցման տաղանդը և մտավոր ճկունությունը։ Նրանք մտածում են արագ, արձագանքում ակնթարթորեն և գրեթե միշտ ունեն ասելիք, անկախ թեմայից։ Շատ հաճախ նրանք գիտեն ամեն ինչ մի քիչ, բայց այդ մի քիչը այնքան լայն է, որ շրջապատին թվում է երկվորյակը ամեն ինչից տեղյակ է։ Այս նշանի ներկայացուցիչները բնածին հաղորդակցողներ են։ Նրանց համար խոսելը պարզապես սովորություն չէ, այլ ինքնարտահայտման հիմնական ձև։ Նրանք կարող են նույն օրը քննարկել քաղաքականություն, տեխնոլոգիաներ, արվեստ, բամբասանք և կյանքի փիլիսոփայական հարցեր, առանց հոգնելու։ Երկվորյակը սիրում է տեղեկատվության հոսքը և հաճախ հենց ինքը դառնում է այդ հոսքի աղբյուրը։ Սակայն նրանց հետաքրքրասիրությունն ունի նաև իր հակառակ կողմը։ Երկվորյակները հազվադեպ են խորանում որևէ թեմայի մեջ մինչև վերջ, քանի որ հենց որ ինչ-որ բան սկսում է պահանջել երկարատև կենտրոնացում, նրանց ուշադրությունը շեղվում է հաջորդ հետաքրքիր գաղափարով։ Դա ոչ թե մակերեսայնության նշան է, այլ ներքին անհանգիստ բնույթի արտահայտություն։ Նրանք վախենում են սահմանափակվել մեկ ուղղությամբ։ Երկվորյակների ամենաբնորոշ գծերից մեկը նրանց երկակիությունն է։ Նրանք կարող են նույն օրը լինել և խորը մտածող, և թեթևամիտ, և լուրջ, և խաղային։ Սա հաճախ շփոթեցնում է շրջապատին, բայց երկվորյակի համար դա բնական վիճակ է։ Նա միաժամանակ ապրում է մի քանի ներաշխարհում և հեշտությամբ անցում է կատարում մեկից մյուսը։ Նրանց համար կարևոր է ազատությունը, մտքի, շարժման և ընտրության մեջ։ Երկվորյակները չեն սիրում կոշտ սահմաններ, խիստ կանոններ կամ կանխատեսելի ռեժիմ։ Երբ նրանք զգում են, որ ինչ-որ բան սահմանափակում է իրենց հետաքրքրասիրությունը կամ շարժունությունը, անմիջապես կորցնում են մոտիվացիան։ Չնայած արտաքին թեթևությանը, երկվորյակները բավականին խելացի և վերլուծական են։ Նրանք արագ են ըմբռնում իրավիճակները, կարողանում են տեսնել տարբեր կողմերը և հաճախ ունեն ոչ ստանդարտ լուծումներ։ Պարզապես նրանք հազվադեպ են երկար կանգնում մեկ խնդրի վրա, նախընտրելով շարժվել առաջ։ Երկվորյակների հետ շփվելը երբեմն հիշեցնում է քամոթ հետևից վազելը։ Դու երբեք չգիտես հաջորդ պահին ուր կղուղվի խոսակցությունը կամ միտքը, բայց հենց դա էլ նրանց գրավչության հիմնական գաղտնիքն է։ Նրանք մշտապես կենդանի են, հետաքրքիր և փոփոխական։ Երկվորյակ կենդանակերպի դրական հատկությունները։ Երկվորյակների ամենամեծ առավելությունը նրանց մտավոր արագությունն ու ճկունությունն է։ Նրանք հազվադեպ են երկար մտածում պատասխան տալուց առաջ։ Միտքը շարժվում է կայծակնային արագությամբ, ինչը նրանց դարձնում է սուր, սրամիտ և մշտապես պատրաստ ցանկացած քննարկման։ Այս հատկության շնորհիվ երկվորյակները հեշտությամբ հարմարվում են նոր իրավիճակներին և կարողանում են արագ կողմնորոշվել փոփոխվող միջավայրում։ Երկվորյակները բացառիկ հաղորդակցման ունակություն ունեն։ Նրանք կարող են խոսել գրեթե յուրաքանչյուրի հետ, անկախ տարիքից, սոցիալական դիրքից կամ հետաքրքրություններից։ Նրանց խոսքը սովորաբար թեթև է, հետաքրքիր և հագեցած հումորով, ինչը մարդկանց ստիպում է ձգվել դեպի իրենց։ Շատ հաճախ երկվորյակներն են դառնում խմբի կենտրոնը, առանց հատուկ ջանք գործադրելու։ Այս նշանի ներկայացուցիչները աչքի են ընկնում իրենց խելացիությամբ և լայն մտահորիզոնով։ Նրանք սիրում են սովորել, կարդալ, լսել և հարցեր տալ։ Թեև երբեմն նրանց գիտելիքները չեն խորանում մեկ թեմայի մեջ, ընդհանուր պատկերացումները այնքան լայն են, որ նրանք կարողանում են կապեր ստեղծել տարբեր ոլորտների միջև։ Սա նրանց դարձնում է լավ խորհրդատուներ և հետաքրքիր զրուցակիցներ։ Երկվորյակների մեկ այլ ուժեղ կողմը նրանց ստեղծագործ մտածողությունն է։ Նրանք հեշտությամբ են գտնում նոր գաղափարներ, անսպասելի լուծումներ և ինքնարտահայտման յուրահատուկ ձևեր։ Անկախ նրանից դա արվեստ է, գրություն, խոսք, բիզնես գաղափար կամ պարզապես առօրյա խնդիր, երկվորյակները հակված են մտածել ոչ ստանդարտ։ Նրանց բնավորության մեջ առկա է նաև բնական երիտասարդական էներգիա։ Շատ երկվորյակներ նույնիսկ տարիքի հետ պահպանվում են հոգով երիտասարդ, հետաքրքրասեր և խաղային։ Նրանք սիրում են փոփոխություն, շարժում և նոր փորձառություններ, ինչը նրանց կյանքը դարձնում է դինամիկ և գունավոր։
Երկվորյակները հայտնի են իրենց հումորի զգացումով։ Նրանք կարող են լարված իրավիճակը թեթևացնել մի նախադասությամբ կամ սրամիտ դիտարկմամբ։ Նրանց հումորը հաճախ արագ է, մտավոր եւ երբեմն սարկաստիկ, բայց ճիշտ պահին շատ բուժիչ շրջապատի համար։ Բացի այդ, երկվորյակները սովորաբար բաց են նոր մարդկանց ու գաղափարների։ Նրանք հազվադեպ են դատում առաջին տպավորությամբ եւ պատրաստ են լսել տարբեր կարծիքներ։ Սա նրանց դարձնում է հանդորժող, հետաքրքիր եւ սոցիալական միջավայրում հարմարավետ։ Վերջապես նրանց հարմարողականությունը կարևոր դրական հատկանիշ է։ Երբ շատերը խճճվում են փոփոխությունների մեջ, երկվորյակները տեսնում են հնարավորություն։ Նրանք արագ փոխում են ուղղություն, գտնում նոր ճանապարհներ եւ հազվադեպ են երկար մնալ նույն փակուղում։ Երկվորյակ կենդանակերպի բացասական հատկությունները։ Երկվորյակների բնավորության ամենահաճախ նշվող դժվարությունը նրանց անկայունությունն ու փոփոխականությունն է։ Նրանց տրամադրությունը, հետաքրքրությունները եւ նույնիսկ որոշումները կարող են փոխվել շատ արագ, երբեմն առանց արտաքին ակնհայտ պատճառի։ Այնինչ այսօր ոգևորում է նրանց ամբողջ ուժով, վաղը կարող է լիովին կորցնել իր արժեքը, ինչը շրջապատի համար հաճախ շփոթեցնող է դառնում։ Այս նշանի մեկ այլ թույլ կողմը կենտրոնացման պակասն է։ Երկվորյակները սիրում են սկսել բազմաթիվ նախագծեր, գաղափարներ կամ հարաբերություններ, սակայն միշտ չէ, որ կարողանում են հասցնել դրանք ավարտին։ Նոր մտքերն ու հնարավորությունները այնքան արագ են փոխարինում հներին, որ նրանք երբեմն մոռանում են արդեն սկսածի մասին, թողնելով այն կիսատ։ Երկվորյակների մոտ հաճախ հանդիպում է նաև խորքային կապերից խուսափելու միտում։ Թեև նրանք կարող են ունենալ լայն սոցիալական շրջապատ, իրական մտերմությունը նրանց համար բարդ է։ Նրանք հաճախ պահում են որոշակի ներքին հեռավորություն, թույլ չտալով ուրիշներին ամբողջությամբ մոտենալ իրենց զգացմունքային աշխարհին։ Սա կարող է սխալ մեկնաբանվել որպես սառնություն կամ անկեղծության պակաս։ Նրանց խոսքային ակտիվությունը երբեմն կարող է վերածվել խնդիրների։ Երկվորյակները կարող են խոսել ավելորդ, արագ արձագանքել առանց մտածելու կամ տարածել տեղեկություն, չստուգելով դրա ճշտկրտությունը։ Այս հատկությունը որոշ դեպքերում նրանց դարձնում է բամբասանքի կամ թյուրըմբռնումների աղբյուր, նույնիսկ եթե նպատակը երբեք վատը չի լինում։ Երկվորյակների համար դժվար կարող է լինել նաև վերջնական որոշումներ կայացնելը։ Նրանք հաճախ տեսնում են բոլոր կողմերն ու հնարավորությունները, ինչը մի կողմից ուժ է, բայց մյուս կողմից հանգեցնում է անվճռականության։ Քանի որ յուրաքանչյուր ընտրություն իրենց համար ունի թե դրական, թե բացասական կողմեր, նրանք կարող են երկար տատանվել, վախենալով սխալվելուց կամ ինչ-որ բան բաց թողնելուց։ Այս նշանի ներկայացուցիչները երբեմն կարող են ընկալվել որպես ոչ հետևողական կամ անհուսալի։ Եթե նրանց մոտիվացիան նվազում է կամ հետաքրքրությունը փոխվում է, նրանք կարող են չպահպանել խոստումները առանց հատուկ բացատրության։ Սա հատկապես բարդ է երկարաժամկետ համագործակցություններում կամ հարաբերություններում, որտեղ կայունությունը կարևոր դեր ունի։ Երկվորյակների ներքին աշխարհում հաճախ առկա է մտավոր գերլարվածություն։ Մտքերը հազվադեպ են հանգստանում, եւ դա կարող է բերել անհանգստանալու, նյարդայնության կամ քնի խնդիրների։ Նրանք միշտ ինչ-որ բան են մտածում, վերլուծում կամ պլանավորում, ինչի պատճառով երբեմն դժվարանում են պարզապես կանգ առնել եւ հանգստանալ։ Վերջապես, երկվորյակների ինքնաճանաչման պակասը կարող է դառնալ հիմնական խոչընդոտը նրանց զարգացման ճանապարհում։ Երբ նրանք չեն հասկանում ինչ են իրականում ուզում կամ ինչն է իրենց կարևոր, նրանք կարող են շարժվել շրջանաձև, կրկնելով նույն սխալները։ Միայն ժամանակի, փորձի եւ ներքին աշխատանքի միջոցով երկվորյակները սովորում են հավասարակշռել իրենց փոփոխական բնույթը։